Հարցվածների 22.1%-ն աշխատում է առանց պայմանագրի, բանավոր համաձայնությամբ։ Սա Պրիզմա հետազոտական կազմակերպության կողմից 554 վարձու աշխատողի շրջանում իրականացված հետազոտությունն է փաստում։ Հետազոտության նպատակը Հայաստանում աշխատանքային պայմանագրերին առնչվող խնդիրների վերհանումն է և շահագրգիռ կողմերին վստահելի տվյալներ տրամադրելով ոլորտը բարելավող որոշումների կայացմանը նպաստելը։ Իգական սեռի ներկայացուցիչները ավելի շատ են պայմանագրով աշխատում, քան տղամարդիկ, սա կարող է պայմանավորված լինել ոլորտային առանձնահատկությամբ, մասնավորապես շինարարության ոլորտում, որտեղ ավելի շատ տղամարդիկ են, որտեղ պայմանագրերը ավելի քիչ են կնքվում։ Իսկ կանանց շրջանում ավելի շատ է հանդիպում պայմանագիրը, հասա նաև կարող է կրթության ոլորտով պայմանավորված լինել, որ ավելի շատ են ներգրաված։ Տարիքային, եթե նայենք, պայմանագիր ավելի շատ չունեն 17-ից 25 տարեկանները և 66-ից 75 տարեկանները, սա էլ կարող է բացատրվել նաև փորձագիտական հարցազրույցներից ելնելով այն փաստով, որ ավելի երիտասարդները ավելի շատ իրենց հետաքրքիր է աշխատանք ունենալ, աշխատավարձ ստանալը, քան թե դա ֆորմալ ամրագրելը, հա, պայմանագիր ունենալ կամ չունենալը, իսկ ավելի բարձր տարիքային խմբում այստեղ մրցունակության խնդիրն է առաջ գալիս, այսինքն իրենք ձգտում են պահպանել իրենց աշխատանքը, ոչ թե օրինակ պահանջել, որ պայմանագիր կնքեն, որովհետև եթե գործատուն չհամաձայն ու իրենք կորցնեն աշխատանքը, հետո իրենք մրցունակ չեն լինի ու չեն կարողանա նոր աշխատանք գտնել։ Նաև կրթության ու կազմակերպության չափի փոփոխականների միջև կա կապ, եթե նայենք ավելի միջնակարգ կրթություն ունեցող հարցվածները իրենց շրջանում ավելի քիչ է հանդիպում պայմանագրով աշխատելը, քան ավելի արդեն բարձր կրթական մակարդակ ունեցող հարցվածների շրջանում։ Եվ կազմակերպությունների առումով, ինչքան փոքր է կազմակերպությունը, այնքան ավելի շատ է հանդիպում պայմանագիր չկնքելը։ Ըստ հարցվածների պայմանագիր չկնքելու հիմնական պատճառները 3-ն են։ Առաջինն այն է, որ պայմանագիր չունենալու դեպքում գործատուները խուսափում են հարկերից, երկրորդը՝ բանավոր պայմանավորվածություն ձեռք բերելն ավելի հեշտ է, և երրորդը՝ պայմանագիր չի կնքվում նաև աշխատողի նախաձեռնությամբ, նպաստից չսրկվելու համար։ Բացի այն, որ աշխատանքային պայմանագրի բացակայությունն արդեն իսկ աշխատանքային իրավունքի խախտում է, այն նաև զրկում է արձակուրդից, վերջնահաշվարկից, ղիության արձակուրդից և այլ երաշխիքներից օգտվելու հնարավորությունից։ Հետազոտության արդյունքում պարզ է դարձել նաև, որ չնայած աշխատանքային իրավունքի խախտումներին, հարցվածների շատ քիչ տոկոսն է փորձել իրավունքների վերականգնման ուղղությամբ որևէ քայլ անել։ Նրանց ընդամենը 94%-ը, որը 3 հոգին էր, նշել են, որ ինչ-որ կառույցի դիմել են, իսկ մեծ մասը այդ խախտման դեպքում ոչ ոքի չի դիմել։ Ավելին, հավանական խնդիրների առաջացման դեպքում հարցման մասնակիցների մոտ 19%-ը նշել է, որ որևէ քայլ չի ձեռնարկի։ Հետազոտությանը մասնակցած փորձագետները նշել են, որ այս խնդրի պատճառներն են քաղաքացիների անիրազեկվածությունը, աշխատանքը կորցնելու վախը, պաշտպանող համակարգերի նկատմամբ վստահության պակասն ու աշխատանքային իրավունքների համար պայքարելու մշակույթի բացակայությունը։ Հետևաբար ոլորտային փոփոխությունները պետք է ուղղված լինեն հենց թվարկված խնդիրների լուծմանը։